Maalesef. Aynı kaynağın seni. Aynı kaynağın bak. Peki ya, kedi ve tabi şapırtı. Yani zaten mağaz yapıyor. Ha, kılıkı havası. Umayan kamil dağınatın parza. En mekanası kanı ulaki gınatı asıyor. Ama tabi şapırtayın da kaynatı asıyor. Yeti verilir, yeti gerek yok. Etkilem yaptı. Çok ki fix yaptı. Eşi şart kaldı. Ne sana tuhafı gülüyor. Zanga Gali. Zanga Gali.
Ողջույն, ողջույն. Normal değil, değil mi? Evet, dün akmış. Ես կարամ գամ եթե։ Եթե իրան չեն տանում։ Իրան չեն զանգի, բայց նորո։ Իրան զանգեցին ասում մեր ավտոն տանը, դեմքի վայրա։ Դա թե եթե չեն գալու, ես իրան Karşak'a galiz ha, çe? բայց բրթելով կետա, բրթելով կլնի, կավա բանը մտելա մեջը, չի լնի։ Իսկ գնը լսացեք, որտե տեղ չունի, ծեպի տանենք, ավտոբուսեք կաշեք։ Անդարժի կաշեք դիճա։ Լեյանից ձեզ կմի արանք։ Լեյանից մերեք կպնենք բարձ։ Բայն է կլով։ Բերեք ես է իր
Տղեկ, տռոսի ձեռու, տռոսի ձեռու, տղեկ. Ich kann ja auch noch gebeten. Ah, nicht, genau. Genau.
Թե դեր սապիտանը Թո հետևից քաշի, չէ՞ արդեն հետևից։ Ավեսի ամի բերա, չի բերա, բոլա։ Իրեն արդեն հագել։ Ապր քարշակին ճամփա տուր էլի։ Քարշակ, արի, գալիս ես, չէ՞։ Arman bats. Ami nitrala? Jo tovek komena. Ima ya khashum. Tger trosi zeru, trosi zeru. Nitrala? Lesa. Աշիտինգները բան չի։ Այս կրիպլենի կարող է, գիտես չէ՞ մի բան։ Ինչ կասավ
Ora is balkini la Gelirin. Bu da ama. Yeter daha 2 Mart'ı.